Օրինակ մենք առաջարկում ենք մեր շարժումը, Ուժեղ Հայաստանը, առաջարկում է, այո, փոխել այս իշխանությունների մեզանով։ Նիկոլ Փաշինյանը երբեք անկեղծ չի լինում և երբեք անձնիվ չի լինում։ Շուրջ մեկ ամիս առաջ այստեղ նստած ես կոչ արեցի ընդդիմությանը, որ կա երկու տարբերակ և յուրաքանչյուր այսօր պետք է ներկայացնի ինչին են ակող, ինչին են ադեմ։ Նիկոլը իշտ, եթե ինքը հասկանում է, որ ճիշտը դա է, դու դա էլ անի, ոչ թե մի օր վազի Բրյուսել, մի օր Արաբաթին, Ուարկի, Վաշինգտոն, եթե կողմես, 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 գնա մի անգամ դեպի ճանապարհը։ Փուլը վճռական է այնքանով, որ ցանկացած պահի կարող են իրադարձությունները ստանալ պատմական իրադարձությունների որակավորում, ցանկացած պահի։ Պարեցես կրկին ուր Փաթիրիկունը և շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք Ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ Հանուր միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սիմպոսակցիան նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, նախ բարի վերադարձ, գիտեմ, որ այսօր իրեն գտնվում էիք Ղրիմում, ապա նաև Մոսկվայում և մասնակցել եք մի շարք միջազգային կոնֆերանսների։ Նախ ինչպես հաղթահարեցիք ճանապարհը, որտեղ պատերազմական այս իրավիճակում բավականին բարդ ուղևորություն էր փաստորեն։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, բարև ձեզ, Հրանտ, այո, այսօր Ռուսաստանի հարավում օդանավակայանները դեռևս փակ են, չեն գործում, խոսքը քաղաքացիական օդանավակայանների մասին է, այդ թվում Սիմферополь, Կրասնադար, Ռաստով քաղաքների օդանավակայանները ժամանակավորապես դադարի մեջ են, և դրա համար ճանապարհը իհարկե ավելի երկար է, բայց գնացքները գնում են, Ղրիմի կամուրջը աշխատում է անխափան, գնացքները գնում են, մեքենաներն են անցնում, այսինքն որևէ այդպես անհաղթահարելի խոչընդոտներ չկան, այլ բան է, որ իհարկե օդանավով մենք արդեն ոնց որ սովորել ենք, որովհետև երկար ժամանակ է Հայաստան որևէ այլ տրանսպորտ կարելի ասել չի գալիս, բայց էլ եմ ասում, որ Ղրիմի կամուրջը աշխատում է անխափան և ուրեմն մեքենաներ, ավտոբուսներ, գնացքներ ուրեմն մեծ քանակությամբ ուրեմն գնում են դեպի Ղրիմ և Ղրիմից։ Եվ փաստորեն Ղրիմում այս անգամ այս իրավիճակում կարողանում միջազգային կոնֆերանսներ կազմակերպել։ Այո, այո։ Եվ ինչ բովանդակությամբ, ինչին էր նվիրված այդ կոնֆերանսները։ Միջազգային կոնֆերանսեր, որը որ շատ կարևոր նշանակություն ուներ, քաղաքագիտական կոնֆերանսեր, և այդտեղ քննարկվում էր Ղրիմի դերը այսօր միջազգային ուրեմն համակարգում, բայց ընդհանրապես քննարկվում էր միջազգային համակարգի բարեփոխումների հարցը, որովհետև աշխարհը անցնում է միաբևեռ համակարգից դեպի բազմաբևեռ աշխարհ, բազմաբևեռ համակարգում կան շատ տարբեր մոտեցումներ հարցին, տարբեր բևեռներ փորձում են ձևավորվել, հա, և ուրեմն դրանց հանդեպ կիրառվում են տարբեր տեսակի հակագործողություններ։ Եվ այս առումով ուրեմն և Ղրիմի կոնֆերանսը, և Մոսկվայի կոնֆերանսը, Մոսկվայի կոնֆերանսը նույնպես շատ մեծ կոնֆերանս էր, որը որ կոչվում էր Ռուսաստանի բարեկամների կոնֆերանս, որտեղ կային 50-ից ավել երկրներից նախկին ուրեմն վարչապետներ, պատգամավորներ, նախարարներ, շատ հայտնի ուրեմն հրատարակիչներ, քաղաքական և հասարակական գործիչներ և այլն։ Հա, և նույն ուրեմն քննարկումը եղավ տեղ ունեցավ Մոսկվայում, որտեղ քննարկվեցին այդ աշխարհի, ապագա աշխարհի կառուցվածքի կարևորագույն հարցերը, թե ինչպիսին է լինելու ապագա աշխարհը և ինչպես ենք մենք հասնելու այդ ապագա աշխարհին։ Արդյոք ուկրաինական այդ ուրեմն ճգնաժամը բորբոքվելու է և ստանալու է, այսպես ասած, արդեն լրիվությամբ համաշխարհային պատերազմի ամբողջական տեսք, թե ոչ, արդյոք Հայաստանում կամ Անդրկովկասում ստեղծվող ուրեմն այդ ուժերի փոխհարաբերակցությունը բերելու է նոր պատերազմի, թե մեզ կհաջողի խուսափել այդ պատերազմից և այլ։ Հարցերը քննարկման համար շատ են, թեմաները շատ են և բնականաբար շատ կարևոր և
հետաքրքիր կոնֆերանսներ էին։ Միջազգային գործընկերների մոտ ինչ տրամադրվածություններ կան եւ ինչպես են ընդհանրապես վերաբերում հայաստանյան իրավիճակին, պարոն Բաբախանյան, արդյոք եղել են անդրադարձներ։ Բոլոր դեպքերում բոլորը շատ լավ հասկանում են, որ Անգլիայի նպատակը, իսկ Անգլիան այսօր ինչպես եւ 100 տարի առաջ մեր տարածաշրջանում ունի դոմինանտ դերակատարություն անգլոսաքսերը, անգլոամերիկյան ուրեմն ուժերը, որոնք դուք գիտեք, որ British Petroleum-ը հիմնական Ադրբեջանի հիմնական գործընկերն է եւ Ադրբեջանի նավթի զգալի մասը արտահանվում է, արտադրվում է եւ արտահանվում է British Petroleum-ի միջոցով եւ ներդրումների հաշվին։ Ի վերջո British Petroleum-ը գումարային առումով մոտավորապես 60 միլիարդ դոլարի ներդրում է արել Ադրբեջանում եւ երբ է պետք է այն հանի, եւ պատահական չէ, որ երբ որ Հայաստան նախագահը, ինչպես մենք գիտենք, անգլիական, այսպես ասած, վերնախավի ներկայացուցիչներ, եւ այդ ժպտերես մարդը, հա, նա փորձում էր ամեն ինչ անել, որպեսզի պատերազմի ընթացքում հանկարծ որևէ մի ռումբ չընկնի British Petroleum-ի նավթատարի վրա։ Եվ ամեն ինչ արվեց, եւ ոչ մի ռումբ չընկավ, պարադոքսը, Ադրբեջանը նավթատարով եւ գազատարերով իր արտահանում է իր վալյուտային եկամտների աղբյուրը, որով հետո գնում է զենք, զինամթերք, պահում է բանակ, բայց Հայաստանը ոչ մի անգամ չարվածեց այդ նավթատարերը։ Դա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ այդ պատերազմը իրական պատերազմ չէր, այսինքն հնարավոր չէ այդպես, որ դու չես հարվածում նավթատարին եւ ավելին դու հավաստիացնում ես բոլորին, որ ես դա չեմ անելու։ Իսկ դա արեց նախին նախագահը, որը որ մինչեւ օրս էլ չի ապացուցել, որ նա չի հանդիսացել նախագահ եղած ժամանակ չի հանդիսացել Անգլիայի քաղաքացի։ Պատերազմից հետո էլ վերադարձավ Մեծ Բրիտանիա։ Պատերազմից հետո վերադարձավ Մեծ Բրիտանիա, ասեց ես շուտով կգամ Հայաստան, այդպես էլ չեկավ եւ դժվար էլ գա։ Պարոն Բաբախանյան, մենք գիտենք, որ դուք դատարկաձեռն են չեք վերադարձել Ղրիմից եւ այնտեղ պարոնավացություններ եք ձեռք բերել, ինչը վերաբերում է ուսանողությանը։ Նախ բացեք մի փոքր փակագծեր, որտեղ տեղակեմ համասարանի հետ կա հստակ պարոնավացություն, հստակ ծրագրեր, ինչի մասին է խոսքը։ Այո, կա Սևաստոպոլում մենք ունեցանք մի շարք հանդիպումներ, այդ թվում ուրեմն ցուցադրվեց մեր հայտնի, արդեն հայտնի դարձած ֆիլմը, որը կոչվում է «Ուխտագնացություն դեպի Ղրիմ», եւ այդ ֆիլմով մենք ցույց տվեցինք հայ ժողովրդի մեծագույն ներդրումը Ղրիմի պատմական եւ մշակութային զարգացման մեջ։ Դա շատերի համար պարզապես բացահայտում է, շատերի համար սա մի անսպասելի բացահայտում է հայ ժողովրդի դերի, դերակատարության վերաբերյալ, եւ այդտեղ նույնիսկ առաջարկեցին ինձ, որպեսզի ես գրեմ գիրք նաեւ այդ ուղղությամբ, դա կմտածենք իհարկե, բայց ֆիլմը ընդունվեց շատ լավ։ Ֆիլմի ցուցադրմանը ներկա էին Սիմֆերոպոլի, բնականաբար Սևաստոպոլի, Յալթայի հայ համայնքների ուրեմն ղեկավարները, ներկայացուցիչները, շատ ազդեցիկ անձինք, ներկա էր Ղրիմի խորհրդարանի պատգամավոր Արմեն Մարտոյանը, եւ մեծ շփում գնաց նաեւ երիտասարդության հետ, որտեղ համասարանում էր ցուցադրությունը եւ երիտասարդությունը, ուսանողությունը հարցեր էր տալիս, որոնք վերաբերում էին այս ֆիլմի թեմատիկային, եւ այդտեղ ուրեմն շատերի համար եղավ իսկապես բացահայտում։ Ինչ վերաբերում է այլ ուրեմն մեր համագործակցություններին համալսարանի հետ, ապա այո, համալսարանը մեզ այսօր տրամադրում է շատ մեծ հնարավորություն, որպեսզի մեր երեխաները ուսում ստանան այդ շատ ուրեմն բարձր որակյալ եւ հայտնի համալսարանում, որովհետեւ ասեմ, որ համալսարանը շատ մեծ, բավականին մեծ համալսարան է, 11000 ուսանողություն կա այդտեղ,
Այդտեղ կա ուրեմն 12 ինստիտուտ համալսարանի մեջ եւ 1 քոլեջ եւ բազմաթիվ մասնագիտություններով մասնավորապես ուրեմն 60 մասնագիտություն բակալավրիատ կա եւ 63 մասնագիտությամբ կան մագիստրական ծրագրեր եւ համալսարանը մենք պայմանագիր ստորագրեցինք որպեսզի Հայաստանում ունենա իր նախապատրաստական կուրսերը նախապատրաստական կուրսեր կբացվեն հունվարի 5-ից այսօրվանից արդեն տրվել է հայտարարություն iravunk.com կայքում շուտով այդ հայտարարությունը կտարածվի նաև այլ վերատվամիջոցներով որ հայ երեխաները դիմորդները կարող են մասնակցել այդ նախապատրաստական կուրսերին 3 առարկայով ստանալ շատ բարձր գիտելիքներ, որովհետև դասախոսները հենց համալսարանի դասախոսները կլինեն, ռուսաց լեզու եւ եւս 2 մասնագիտական ուրեմն առարկա եւ բախված նրանից թե որ մասնագիտությամբ են նրանք ուզում շարունակել իրենց ուսումը համալսարանում եւ այդ 3 ուրեմն առարկայով նրանք կստանան շատ բարձր կարգի որակյալ գիտելիքներ, որը թույլ կտա նրանց ապագայում հաջողությամբ հանձնել քննությունները եւ ընդունվել Սևաստոպոլի համալսարանի անվճար թե բակալավրիատ, թե մագիստրատուրա։ Ձեր միջոցով որքան տեղյակ եմ, նաեւ հնարավորություն է ստեղծվելու այնտեղ, հա, լավ պայմաններով, այսպես ասած, ուսանողներով պիսի կարողանան ապրել, սովորել, ինչ կասեք այս մասին, հա, որտեղ են ապրելու, ինչ կարգավիճակու են ունենալու այնտեղ։ Ապրելու են հարակացարաններում, կարելի ասել գրեթե անվճար, դա 800 ռուբլի ընդամենելու վարձը, նաև մենք հանդիպումներ ունեցանք և կլոր սեղաններ ունեցանք հայ համայնքի հետ, որովհետև բոլոր դեպքերում օտար քաղաքում ուսանողները կարող են խնդիրներ ունենալ, որպեսզի հայ համայնքը դիրություն, այսպես ասած, անի այդ ուսանողներին եւ ցանկացած ուրեմն իր հնարավորությունների իհարկե սահմաններում կարողանա օգտակար լինել այդ ուսանողներին իրենց ուսումը ձեռք բերելու համար, իրենց կենցաղը կազմակերպելու համար եւ այլն։ Այդպես որ այո, մենք մտածել ենք նաեւ այդ ամենի մասին, շատ կարեւոր է որ մեր երիտասարդությունը ստանա բարձր կարգի կրթություն, իսկ Սևաստոպոլի համալսարանը տալիս է այդպիսի հնարավորություն եւ շատ կարեւոր է որ նաեւ մեր երիտասարդությունը տեսնի իրական, ուրեմն Ռուսաստանը, տեսնի Ռուսաստանի իրական նվաճումները, Ռուսաստանի տեխնոլոգիական բարձր ուրեմն աճը եւ ուրեմն ստանալով այդ գիտելիքները ինչպես մասնագիտական, այնպես էլ աշխարհահայացքային վերադառնա Հայաստան եւ Հայաստանում իր գիտելիքները ներդնի մեր հասարակության զարգացման համար։ Պարոն Բաբախյան, բավական գայթակղիչ է, հա, ռուսաստանյան առաջատար համալսարանում անվճար սովորել, ունենալ այդպիսի հնարավորություն եւ պահանջարկներ բնականաբար մեծ է լինելու, քանի ուսանողի կարող եք, այսպես ասած, նախապատրաստել եւ ուղարկել եւ այդ հնարավորությունների սահմանը ինչքան է լինելու։ Չասեմ հիմա կոնկրետ թվեր, մենք կարող ենք նախապատրաստել ցանկացած ուրեմն թվով ուսանող դիմորդներ ընդ որում ինչպես բակալավրիատի համար, այնպես էլ մագիստրատուրայի համար, թե նրանցից քանիս է հետո կընդունում են անվճար համակարգով, բյուջետային համակարգով, քանիսը կընդունվեն վճարովի, դա կախված է իհարկե նախ այն կվոտաներից, որ մեզ տրված է, երկրորդը կախված է թե այդ նախապատրաստական դասընթացների մասնակիցները ինչքանով կարողանան ընկալել նյութը, բոլոր դեպքերում նրանց սպասում է քննություն ռուսերեն լեզվով, ճիշտ է, նրանք դասավանդվի հենց ռուսերենը արտասահմանցիների համար, այսինքն դա հաշվի է առնվում, որ այս երեխաները չեն կարող նույն կարգի լավ ռուսերեն իմանալ, որպես որոնք ունեն, ասենք, մայրենի որպես ռուսերենը, որպես մայրենի, հա, բայց լի հասկանալի է, որ
Հայաստանի քաղաքացիների համար սա իսկապես շատ մեծ հնարավորություն է։ Մենք բացելու ենք հենակետային ուսումնական կենտրոններ Երևանում եւ մարզերում եւ կարող են հայաստանի քաղաքացիները գալ, մասնակցել, սովորել, ստանալ շատ բարձր կարգի կրթություն եւ ուրեմն դիմել հենց անվճար սովորելու նպատակով։ Տևողությունը ինչքան է նախապատրաստական կուրսերի։ 5 ամիս, սկսում ենք հունվարին, տոներից հետո, եւ ուրեմն 5 ամսվա ընթացքում երեխաները պետք է ստանան այդ գիտելիքները։ Պարոն Աբուխանյան, այսպիսի հնարավորություն արդյոք այլ երկրներ ունեն, թե սա, այսպես ասած, բացառիկ հնարավորություն է հենց Հայաստանի համար։ Կարծում եմ, որ Հայաստանը ընկալվում է որպես բարեկամ երկիր, ոչ միայն Հայաստանն ընկալվում այդպես, նաև ընկալվում է մեր շարժումը, ուժեղ Հայաստանը Ռուսաստանի հետ որպես բարեկամ շարժում։ Եվ դուք գիտեք, որ շուրջ 1.5 ամիս առաջ այստեղ էր գտնվում համալսարանի պատվիրակություն ռեկտորի գլխավորությամբ, Նիչայևի գլխավորությամբ, եւ հանդիպում եղավ եւ համալսարանների հետ Հայաստանում, եւ գիտությունների ակադեմիայի հետ, եւ եղան հանդիպումներ մեր շարժման, ուժեղ Հայաստան Ռուսաստանի հետ, շարժման ակտիվի հետ, մանավանդ ուրեմն այն ակտիվի, որը որ զբաղված է կրթական գործունեությամբ։ Եվ կարծում եմ այս ամենը խաղաց իր դերը, եւ մենք ստորագրեցինք այս շատ կարեւոր պայմանագիրը։ Ուսանողի համար կարևոր է նաև նյութական կողմը, հա, արդյոք իր գրպանին հարմար է լինելու այս ամբողջ գործընթաց, այսպես ասած, հաղթարելը եւ հասնել այդ համասարան ու ստանալ արդեն ռուբլիով, այսպես ասած, կրթաթոշակ։ Ինչ գումարների մասին է խոսքը, որպեսզի կարողանա հասնել։ Հիմա ես չեմ կարող կոնկրետացնել, թե իհարկե վճարովի են լինելու այդ նախապատրաստական դասընթացները, ինչպես բոլոր նախապատրաստական դասընթացները բուհերում։ Բայց ասեմ, որ 3 առարկայով այդ նախապատրաստական ուրեմն դասընթացները կլինեն անգամներ ավելի էժան, քան թե եթե Հայաստանում ուրեմն վարձվեին դասախոսներ, որոնք ուրեմն այդ 3 առարկան այդ երեխաներին սովորեցնեին եւ ավելին սպեցիֆիկան Սևաստոպոլի համալսարանի, այդ համալսարանի քնությունների, պահանջվող ուրեմն նյութերի, պահանջվող գիտելիքների շատ ավելի լավ գիտեն հենց համալսարանի դասախոսները, որոնք կպարապեն երեխաներին, քան թե ասենք Հայաստանում գույություն ունեցող ուրեմն այդ մասնավոր ռեպետիտորները, հա, կամ ասենք դասացույցները, դաս պատրաստողները։ Դրա համար կարծում եմ, որ ուսանողների համար շատ հետաքրքիր առաջարկ է, բացառիկ առաջարկ է ապագա ուսանողների համար, եւ ուրեմն ելեմասում անգամներ ավելի էժան, եթե առանձին պարապեն եւ հետո չգիտես կընդունվեն, չընդունվեն, այսպես ասենք, որովհետեւ ծրագիրը, պահանջները գիտեն շատ ավելի լավ այն բուհը, որը ուրեմն եւ անց է կացնում այդ նախապատրաստական դասընթացը։ Դուք նշեցիք, որ համալսարանում կան մի քանի ինստիտուտներ, ինչ հիմնական մասնագիտություններ կան, որոնք կարող է հետաքրել այսօր հայ ուսանողին, հա։ 12 մասնագիտություն է, էներգետիկա, պոլիտեխնիկական ինստիտուտ կա, ռադիոէլեկտրոնիկա եւ ինֆորմացիոն անվտանգություն, կա իրավաբանական, կա ֆինանսներ եւ էկոնոմիկա եւ կառավարում, կա միջազգային հարաբերություններ, կա մանկավարժական ինստիտուտ, կա ուրեմն ինֆորմացիոն տեխնոլոգիաներ, այսինքն IT-շնիկներ, հա, կա քաղաքի զարգացման ինստիտուտ եւ այլն, կան այլ ինստիտուտներ, կան նաեւ քոլեջ, դա ուրեմն ծովային քոլեջը, գուցե եւ Հայաստանից ինչ որ ծովային մասնագիտություններ ընտրողներ են, չգիտեմ, բայց հիմնական այս ասացի IT-շնիկներ, իրավաբաններ, միջազգային ագետներ եւ այլն։
Նաև պաստորեն հանգիստն ու ուսումը այսպես ասած համատեղվելու է, հա, որովհետև ղրիմը բավական այսպես ասած հաճելի է նաև ուսանողների համար, այդ ուսանողական կյանքը վայելելու համար. Կարծում եմ, որ ամեն ինչ իր ժամանակ ունի, հանգիստ առանձին, ուսում առանձին, ուսումը այդ է բավականին լուրջ պահանջներ է ներկայացվում և հանգստի համար շատ ժամանակ չի մնա. Հասկանալի է, որ կան արձակուրդներ հանգստի համար և այդ արձակուրդները արդեն ամեն մեկը կարողանա իր կերպ անցկացնել, բայց մենք նախապատրաստում ենք նաև ամառային դպրոցներ. Ամառային դպրոցներ, որտեղ և մեր ուսանողները, և Ռուսաստանի տարբեր մարզերից, տարբեր երկրներից ուսանողներ իրար հետ կանցկացնեն ամառային հանգիստ, այո, դա ուրեմն կնպաստի ազգամիջյան հարաբերությունների բարելավմանը, ընկալմանը, փոխադարձ ավանդույթների, փոխադարձ հնարավորությունների ներկայացմանը, սեփական երկրի և ազգի մշակույթի ներկայացմանը, այդպիսի ծրագրեր նույնպես ունենք։ Ղրիմը փաստորեն, պարոն Բաբախանյանի, իր բնական կյանքով շարունակում է ապրել և արշալույսները խաղաղ են։ Միանշանակ ամեն ինչ հանգիստ է, ամեն ինչ խաղաղ է, մարդիկ են շատ օպտիմիստաբար նայում ապագային և որևէ դժվարություն կամ անհանգստություն չկա, հաստատ ոչ ավելի անհանգիստ են, քան Հայաստանը։ Իդեպ արշալույսները խաղաղ չեն Հայաստանում, ներքաղաքական կյանքում, պարոն Բաբախանյան, ընդդիմությունը տիտղոսային որոշեց, որ պետք է վերադառնալ խորհրդարան և այսպիսիներ, հա, պարզաբանումը, որ կա Արցախի անվտանգության վերաբերող հարցեր, որի անհրաժեշտությունը կա, կարևոր է լինել ազգային ժողովում, Սեյրան Օհանյանն ասում էր, որ ժողովուրդը պահանջում է հիմա մեզնից ազգային ժողովով հեռացնել այս իշխանությանը, ինչը բավական սվիներով ընդունվեց հենց ընդդիմադիրների կողմից հեգնանքով իշխանության։ Դուք ինչ կասեք այս մասին, որքան էր ճիշտ կրկին խորհրդարան վերադառնալը։ Կասեմ հետևելը, որ խորհրդարան վերադառնալ, չվերադառնալը, փողոցում ցույցանել, չանելը, սուր կամ ոչ սուր ելույթ ունենալը, ջրով շիշը, այսպես ասած, մրցակից թիմի վրա նետել, չնետելը, դա միջոցներ են։ Եվ այդ միջոցներին հասնելու համար, այդ միջոցները նրա համար է, որպեսզի դուք հասնեք հիմնական նպատակին։ Հիմնական նպատակը պետք է ընդգծված լինի ծրագրի մեջ։ Այսինքն, ինչ է ուզում ընդդիմությունը, ինչպես է նա ուզում դրան հասնել, ինչպես է պատկերացնում, ասենք, Հայաստանի ապագան, ինչպես է պատկերացնում Արցախի ապագան, ինչպես է պատկերացնում մեր տնտեսության զարգացումները, հայ-թուրքական հարաբերությունները, հայ-ադրբեջանական հարաբերությունները, Հայաստանի անվտանգության հարցերի լուծումը, Արցախի անվտանգության հարցերի լուծումը և այլն, այսինքն հարյուրավոր հարցեր կան, որոնց պետք է պատասխան տրվի ընդդիմության կողմից, առաջի հերթին խոսքը գնում է իհարկե այն ընդդիմության, որի են համարում են գլխավոր ընդդիմություն, որը որ ընդդում էր, որ պետք է հաղթի անցած ընտրություններում և որը որ շատ արագ շտապեց մասնակցել այդ ընտրություններին, հա։ Այսինքն մենք ուզում ենք հասկանալ ծրագիրը ո՞րն է, գնալ նստել, չնստել, դա գիտեք ինչ, վերջին հարցն է, այսպես ասած, կարող ես նստել և այդտեղ սուր ելույթներով ներկայացնել ծրագիրը, կարող ես չնստել, բայց մեզ համար և ժողովրդի համար շատ անգամ անհասկանալի են, թե ապագայում ինչպես են տեսնում մեր գործընկերները Հայաստանի ապագան, Հայաստանի առջև կանգնած շատ բարդ, շատ դժվար լուծելի խնդիրների հանգուցալուծում։ Այս է, դրա մասին է պետք խոսել, թե մնացած արդեն տակտիկա է, տեխնիկա է, կարող ես գնալ փողոցում այդ հարցերի վերաբերյալ պայքարել, խորհրդարանում պայքարել, չգիտեմ, ԶԼՄ-ներով պայքարել, դա արդեն էական չէ։ Այդ հարցը մի պատասխան ունի նույն պատգամավորների կողմից, ասում են, նախ պիտի այս իշխանությանը հեռացնենք, որ բանակցող փոխենք, որ նոր կարողանանք, այսպես ասած, ներկայացնել ինչ օրակարգով, ինչպես անել։ Դա շատ սխալ մոտեցում է, հա, որովհետև
Ուրեմն հարցը հետևյալն է։ Այո, այս իշխանություններին պետք է փոխել, բայց պետք է հասկանալ ումով փոխել։ Ումով։ Ինչպիսի ծրագիր պետք է բերի այն ուժը, որը առաջարկում է փոխել այս իշխանություններին իրենով։ Օրինակ մենք առաջարկում ենք մեր շարժումը, Ուժեղ Հայաստանը, առաջարկում է, այո, փոխել այս իշխանություններին մեզանով։ Ուրեմն մենք առաջարկում ենք շատ կոնկրետ ծրագիր։ Որն է ծրագիրը։ Ռուսաստանի հետ ամենասերտ, ամենաջերմ հարաբերությունները, Հայաստանը եւ Արցախի ներգրավումը միութենական պետության մեջ, Ռուսաստան, Բելարուս, Հայաստան միութենական պետության մեջ, եւ այն, այսինքն մենք բոլոր հարցերի վերաբերյալ շատ ունենք շատ կոնկրետ պատասխան։ Դեմոգրաֆիկ հարցը, այո, մենք առաջարկում ենք, եթե Հայաստանը մտնի միութենական պետության մեջ, ապա մենք գտնում ենք, որ քանի որ կձևավորվի մի ընդհանուր իրավական, տնտեսական, արտաքին քաղաքական դաշտ, ապա դա թույլ կտա, որպեսզի մեր հայրենակիցները, որոնք մեկնել են Ռուսաստան, իսկ դա տարբեր գնահատականներով 2.5-3 միլիոն մարդ է այսօր ապրում, հայ մարդ է ապրում Ռուսաստանում, որ նրանց մի մասը գոնե կվերադառնա Հայաստան։ Եվ մենք դա տեսել ենք, մենք տեսել ենք հայրենադարձություն, երբ որ Սովետական Սոցիալիստական Հայաստանը գտնվում էր Սովետական Միության կազմում, եւ 3 ալիք հայրենադարձություն եղավ, ինչը թույլ տվեց, որ աշխարհի շատ կետերից հայերը գան Հայաստան, պահպանեն իրենց հայությունը, պահպանեն իրենց ուրեմն ազգային պատկանելությունը, եւ Հայաստանի բնակչությունը աճեց, հասավ ուրեմն գրեթե 4 միլիոնի։ Տնտեսական հարցերին նույնպես պատասխանում ենք, եթե դա միութենական պետություն է, դա նշանակում է ուրեմն Ռուսաստանի և ինչու՞ չէ, նաև Բելարուսի տնտեսական պոտենցիալը, տնտեսական հզորությունը դու կարողանում ես օգտագործել ի նպաստ Հայաստանի տնտեսության զարգացմանը։ Հա, շատ-շատերը, երբ որ մենք ասում ենք, որ մենք պետք է մտնենք ԵԱՏՄ, շատ-շատերը ողորմում էին պատերի տակ, հա, շների հացը կտրելով, թե դու գիտեք, դա անկախությունը, բանա, մեր անկախությունը ստալիս է, մաքսային անկախություն չենք ունենա եւ այլն։ Փորձը ցույց տվեց, որ ԵԱՏՄ մտնելով Հայաստանի տնտեսությունը 2 անգամ զարգացրեց իր հնարավորությունները։ Հայաստանի տնտեսությունը այսօր շատ ավելի հզոր է, եթե Հայաստանը հզոր է, եթե համեմատած, եթե Հայաստան չմտներ այդ տնտեսության մեջ։ Եվրասիական տնտեսական, ուրեմն, համագործակցության մեջ։ Հիմա իշխանությունը, այսպես ասած, տնտեսական հաջողությունները իրեն է վերագրում։ Իզուր, պետք է վերագրել այն շատ կարևոր քայլին, որ երբ որ Հայաստանը ներգրավեց, միացավ այս նոր միությանը, որ ձևավորվեց, հա, Եվրասիական տնտեսական միությանը, եւ վերջի շրջանում որոշակի ուրեմն գործընթացներ տեղի ունեցան, որոնք ուրախ կարող են ուրախացնել ներկայիս իշխանություններին, այսինքն ներհոսք եղավ Ռուսաստանից մարդկանց, ինչը բերեց իր հետ իհարկե տնտեսական ակտիվություն, մանավանդ սպասարկման ոլորտում։ Բնականաբար դա կանրադառնա դա որոշ չափով մեր տնտեսական ակտիվության վրա, բայց դա այստեղ Հայաստանի իշխանությունները ունեն, այսպես ասած, վերջին դերը։ Պարոն Բաբուխանյան, իրավիճակը փոխվել Նիկոլ Փաշինյանի մոտ, հիմա նա ազգային ժողովի ամբիոնից ուղիղ հայտարարում է, որ ռուսական տարբերակին իրենք էին հենց կողմ եւ դեռեւս 2021 թվականի հունվարից ուղղակի կորեկտությունից ելնելով դա չէր բարձրացնում, իսկ հիմա կարող է բարձրացնել, քանի որ Վալդայում Վլադիմիր Պուտինն էլ հստակ խոսեց, թե ինչ է իրենից ենթադրում այդ ռուսական տարբերակը, եւ ասում է, որ հիմա Արցախում Հայաստանի իշխանությունը եւ ընդդիմությունը, այսպես ասած, երակող ունեն կոնսենսուս այս հարցում։ Իրականում այս անգամ անկեղծ է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը երբեք անկեղծ չի լինում եւ երբեք ազնիվ չի լինում։ Նախ եւ առաջ պետք է հարց տալ Նիկոլ Փաշինյանին, եթե այդպես էր, նախ 21 թվականի հունվարին արդյոք կար տարբերակներ խաղաղության պայմանագրի։ Ես օրինակ տեղյակ չեմ, որ այդ ժամանակվանից արդեն կային խաղաղության տարբերակներ, պայմանագրի տարբերակներ։ Երկրորդ, եթե նա կողմ է այս մի տարբերակին, այս դեպքում ներողություն, բա լոգիկա պետք է լինի, այս դեպքում ինչի է գնում Ամերիկա, ինչի է գնում Բրյուսել, քննարկելու են մյուս տարբերակը, որին ինքը դեմ է։ Հա, այդ երկու։ Երրորդը, եթե ինքը այսպես միանշանակ կողմ էր, այս դեպքում ինչ կարիք կար
Վլադիմիր Պուտինին, այո, Վալդայում հնչեցնելու, որ գոյություն ունի երկու տարբերակ, եւ եթե Հայաստանը ազատ է ընտրելու այդ երկու տարբերակների միջև, իհարկե, բայց պետք է հաշվարկի երկու տարբերակների հետևանքները. Այսինքն խոսքը գնում է նրա մասին, որ Հայաստանը դեռ չի կողնորոշվել. Այսպես որ գիտեք ինչ, ինչպես ասում են գավառամտային ուրեմն խորամանկությունը ունի շատ կարճ ճանապարհ, որտեղ բախվում է շատ ուրեմն դրամաբանական հարցադրումների հետ, եւ ի վերջո եթե դուք ասում եք, որ կա կոնսենսուս, ես չնկատեցի այդ կոնսենսուսը, մանավանդ երբ որ Արցախի ազգային ժողովը վերջերս ընդունեց հայտարարություն, որտեղ շատ ուղիղ կերպով նշեց, թե ինչ է ուզում Արցախի ազգային ժողովը եւ ինչ չի ուզում, եւ չի ուզում, որպեսզի Հայաստանը գնա ուրեմն արևմտյան տարբերակներով, նշանակում է, որ Հայաստանը կարող է գնալ այդ ճանապարհով. Իսկ ես վստահ եմ, որ Նիկոլը եւ նրա շրջապատը, որ ասում են այդպիսի ուժերի պորտը, կտրած է արևմուտքում։ Պարոն Հովխան, բայց Նիկոլ Փաշինյանն ասում է, ես կողմ եմ հիմա ռուսական տարբերակին եւ գնդակ ըստ էության ընդդիմության դաշտում է, ասում է, եթե դուք կողմ չեք, ասեք։ Ну, չեմ կարծում, որ խորամանկը պետք է հստակ։ Խորամանկը մի փոքր քայլ է, եթե ինքը կողմ է, թե ինքն էլ անի։ Հա, ընդդիմությունը չի ուզում։ Սա մեկ։ Երկրորդը, այո, ընդդիմությունը պարտավոր է ներկայացնել իր տեսակետը։ Դուք հիշում եք, որ շուրջ 1 ամիս առաջ այստեղ նստած ես կոչ արեցի ընդդիմությանը, որ կա երկու տարբերակ եւ յուրաքանչյուր այսօր պետք է ներկայացնի ինչին է նա կողմ, ինչին է նա դեմ։ Ոմանք ներկայացրեցին, ոմանք չներկայացրեցին, առանձին պատգամավորներ եւ իմ մեծագույն հարգանքը նրանց, անգամ դուք հիշում եք Գեղամար ճղեց այդ արևմտյան պայմանագիր ամբիոնիցա, բայց որպեսզի մենք խոսենք ընդդիմության հավաքական եւ միասնական կարծիքի մասին, ապա պետք է լինեն կոնկրետ հայտարարություններ արդեն ամբողջ ընդդիմության կողմից, հա, եւ դա մենք չենք լսում, չենք լսում, ավելին Ռոբերտ Քոչյանի վերջահասույցի ժամանակ եւ հնչեցին հարցեր, որոնք մինչեւ հիմա բաց են, ասենք որ նա ողջունում էր Փելոսի այցը Հայաստան, որի ընթացքում Փելոսին կոչ էր անում Հայաստանին հրաժարվել Ռուսաստանի հետ դաշնակցային հարաբերություններից, օրինակ իմ համար դա հարց է, հա, ինչու, ինչպես կարելի է դա ողջունել, կամ ասենք Ռոբերտ Քոչյանը շատ միանշանակ ասաց, որ դեմ է Նյութենական պետության մեջ Հայաստանի ներգրավմանը, նույնպես լավ կլներ հիմնավորվեր։ Եվ եթե մի ինչ-որ բանին դեմ է եւ ինչ-որ բանին ողջունում է, ապա պետք է հասկանանք մենք իսկ ուր է գնում այդ ընդդիմությունը։ Եվ այդ Նիկոլի տված հարցը իր մեջ ունի դրամաբանություն։ Այնքանով, որ այո, ընդդիմությունը այսօր պետք է պարզ հստակ ասի ուր է գնում։ Բայց մյուս կողմից Նիկոլը ի՞նչ գործ ունի ընդդիմության հետ։ Նիկոլը, եթե ինքը հասկանում է, որ ճիշտը դա է, դու դա էլ անի, ոչ թե մի օր վազի Բրյուսել, մի օր են Արաբաթին ուղարկի Վաշինգտոն, եթե կողմ ես գնա միանգամից այդ ճանապարհով։ Էլ ինչես տվայտանքների մեջ են գնում մեկ ես կողմ, մեկ են կողմ։ Այդ դեպքում ինչի՞ է քո դրատվամիջոցները հակառուսական դրամատրություններ տարածում։ Այդ դեպքում ինչի՞ դու չես թույլ տալիս, որպեսզի Ռուսաստանից հայ ժողովրդի բարեկամները, հա, գան այցելեն Հայաստան։ Այդ դեպքում ինչի՞ ես դու անում այնպիսի հայտարարություններ, որ իբրև վատ վիճակի մեջ դնես Ռուսաստանին, ասենք հապկի հետ կապված։ Այդ դեպքում եւ այլն, այդ հարցերը Նիկոլին կարելի է տալ միջև առավոտ։ Հա, այսինքն Նիկոլը միայն հայտարարություններով է, այսպես ասած, կողմ։ Իրականում Նիկոլը ինչ անում է, անում է ի վնաս հայ-ռուսական հարաբերությունների եւ ելեմ ասում, այդ գավառամտային ճարպկության ականջները շատ արագ դուրս են գալիս եւ երևում են։ Դեպ օրեր անց սպասվում է Վլադիմիր Պուտինի այցը Հայաստան հակագատնաժողովի շրջանակում, եւ Սասնա Ծռերի ԱԺԲ-ն ասում է, որ մենք գործողություններ ենք պատրաստում այս այցին ընդդեմ, ու ուղիղ հայտարարում, որ Ռուսաստանը թշնամի է։ Սրան իշխանությունը որևէ կերպ չի արտագանքել։ Պարոն Աբուխանյան, ինչպես այս ամենը հասկանալ եւ
ազգային ժողովի անվիոնից Նիկոլ Փաշինյանը այլ բան է ասում, իրականությունը, այսպես ասած, փորձում են գոնե չպատասխանել, չարձագանքել։ Պետք է հասկանալ, այդ ձեր հարցը իմ այդ հարցադրումների շարունակությունն է։ Պետք է հասկանալ, որ Նիկոլ Փաշինյանը ստում է, երբ որ ասում է, որ նա կողմ է ռուսական տարբերակին, պարզապես ստում է, որպեսզի բթացնի զգոնությունը և այդ ուրեմն իր սև գործը ի վերջո մի հարմար պահի իրականացնի։ Իսկ ինչ վերաբերում է ԱԺԲ-ին, գիտեք ինչ պատվիրված գործողություններ են, հասկանալի է, այսինքն եթե ինձ հարց են տալիս, լավ, մենք եկել ենք մեր բյուջեի հաշվին, ռուսները հարց են տալիս, մեր բյուջեի հաշվին, մեր զինվորների հաշվին, մեր ռազմական տեխնիկայի հաշվին, պահում ենք Արցախը, պահում ենք Հայաստանի սահմանը, պահում ենք ուրեմն Հայաստանի մարզերը եւ այլ տարածքները։ Եթե մենք դա չանենք, Արցախը մեկ օրում, մեկ օրից հետո չի լինի, Հայաստանն էլ մեկ օրում կվերածվի լայն մեծ Զանգեզուրյան միջանցքի։ Հիմա դուք որ դժգոհում եք, ինչի՞ց եք դժգոհում։ Որևէ մի հայ մարդ կարող է դրան պատասխանել։ Որևէ մի հայ մարդ կարող է դրան պատասխանել։ Ոչ։ Այսինքն այն մարդիկ, ովքեր ասում են Ռուսաստանը մեր թշնամին է եւ այլ եւ այլ, ինչու բաներ են բողոքում, պահանջում են, որ խաղապահները դուրս գան, ասում են ամբողջությամբ եւ նույնությամբ այն, ինչ որ այսօր ասում են ադրբեջանցիները։ Ներողություն, այդ դեպքում այդ մարդիկ հայ չեն։ Այդ մարդիկ այլ ազգի մարդիկ են։ Համենայն դեպս նրանց կարծիքը եւ ադրբեջանցիների կարծիքը նույնությամբ եւ ամբողջությամբ համընկնում է։ Ափսոսում եմ, որ մեր մեջ կան այդպիսի մարդիկ, բայց նաև պատմականորեն կարող եմ ենթադրել այդ մարդկանց գենեզիսը ինչպիսին է, ինչպես նաև կարող եմ ենթադրել, թե այդ մարդկանց ֆինանսավորումը որտեղից է գալիս։ Ես մի քանի անգամ դիմել եմ իշխանություններին, պարզաբանելու, որտեղից են ֆինանսավորումը այդ կազմակերպությունների եւ այդ այսպես ասած գործիչների ուրեմն ֆինանսական աղբյուրները։ Չէ՞ որ դա այդ ամեն ինչ անելու համար բավականին լուրջ գումարներ են պետք։ Իշխանությունները, եթե ուզենային վաղուց ճշտած կլինեին, բնականաբար չեն ուզում, որովհետեւ ինչ որ անում են ԱԺԲ-ն եւ դրա նմանները, ամբողջությամբ ձեռք է տալիս իշխանությունների, եթե չասեմ, որ կառավարվում է եւ ուղղորդվում է իշխանությունների կողմից։ Պարոն Բաբախանյան, իշխանությունն ասում է, որ մինչև տարեվերջ այդուհանդերձ ամեն ինչ անելու են, որ խաղության պայմանագիրը ստորագրվի, սակայն այս փուլում մենք չենք տեսնում, հա, հստակ գործընթացներ, ինչ որ լոյալ իրավիճակներ են, թե դիմադիր դաշտում, թե իշխանական, այսպես ասած, ներքին ճշտումներ, ներքին, այսպես ասած, ռազմորկաների մեջ են։ Մենք վճռական փուլում ենք, թե դեռ այս ամիսներին չի լինելու ինչ որ պատմական իրադարձություններ։ Փուլը վճռական է այնքանով, որ ցանկացած պահի կարող են իրադարձությունները ստանալ պատմական իրադարձությունների որակավորում, ցանկացած պահի։ Ի վերջո, ես հաղորդման սկզբում ասեցի, թե մենք չգիտենք, ուր կգնա ուկրաինական ճգնաժամը, դեպի Բորբոքում, դեպի Նավազուն եւ այլն։ Իհարկե, պետք է պատրաստ լինել ցանկացած ուրեմն շրջադարձի։ Մյուս կողմից հասարակությանը փորձում են բթացնել, փորձում են հասարակությունից հանել իր ապագայի համար անհանգստության դրսևորումները, և դա իհարկե նույնպես հակահայկական կարելի։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։